Ումբադասյան, իհարկե ճիշտ եք ասում, ԱՀ-ի վերադարձի վրա հիմնված բիզնես մոդելները հավանաբար Հայաստանին եւ միգուցե Պալաուին են բնորոշ, բայց այս ընդտեսական իրավիճակնա որը ստեղծվեց այս իշխանության ժամանակ, այո, աղճատված բիզնես միջավայր։ Բայց եթե օրենքը հնարավորությունը տալիս է դա, ի՞նչպե՞ս այս վոլոնտարիստական ճեևով այսքանից հաջարվել, այսքանից կտամ որովհետև տենց ահազանգեր իրօք շատ են իրօք շատ-շատ բայց ելնեմ ասում մոդելը որը ստեղծված այո որը գործում է AI-ի վերադարձի վրա ստեղծվել է ձեր օրոք վերջի 2-3 տարվա ընթացքում 10 տարի, 20, 30 տարի առաջ տենց բան գույություն չուներ այս տնտեսական տնտեսությունը որը մենք ունենք աբսուրդ է երրորդ երամսյակի ամառ խոշոր հարկատունների ցանկը նայեք ասկան Հայաստանի ամենախոշոր արկատունների տասնյակի մեջ մտածած Apertive-ը, մտածած Mobile Center-ը, Հայաստանը ոչ Pestana Mobile Apertive-ը։ Այսինքն Հայաստանը ոչ կենցաղային տեխնիկա է արտադրում, Հայաստանը ոչ բջային հեռախոս է արտադրում։ Հիմա էլ մենք պետք է բողոքենք, որ այս ինչ վիճակի ասացիք էկոնոմիկան, որ մարդիկ ստիպված են այդ մոդելով փող աշխատեն աղի հերադարձի վրա, որ մարդ որ բջային հեռախոս վաճառող Ընկերությունը կամ կենցաղային տեխնիկա վաճառող ընկերությունը մտել է խոշոր հարքատումների ցանկի մեջ, բայց այս հարցերը ես ավելի շուտ կակնկալեմ, որ պարոն Պապոանը պատասխանի։ Հիմա մյուս խնդիրը, որը մեն հարցը որ ուզում էի տալ։ Ինչ։ Երկու օր է, պարոն Խաչիկ։ Շնորհակալություն։ Հաջորդ անգամ աوازի բանժամացից կբերեմ, որ շրջեք նայեք։ Ապրեք, շատ լավ է։ Ուրեմն հարցըս հետեւյալն է։ Մենք խոսում ենք հարկային եկամուտները կամ ընդհանրապես պետական եկամուտները հնայի մեջ լավ հիմա որ նայում ենք 24-ի աճը 25-ի նկատմամբ կամ 20 ոն 20, այլ 24-ը 25-ի նկատմամբ 0.4%-ով է ընդհادرվում այս աճը ավելացնել 0.4% ոչ թե տոկոսային գետով. ես դեռ մի քիչ մաթեմատիկայից մի քիչ խնդիր ունեմ, քանի որ եթե ընդհادرվում է որ բյուջեով ածքն 5.8%ով կամ 5.6%ով աճելու 24-25-ի նկատմամբ։ Լավ, եւ հարկերը պետք է որ առ 2024-ին, 5-ի 24-ի, որի 25-ը 24-ի նկատմամբ 0.4%ով աճում։ Միակի բանը, հավաքանությունը մնից դարձավ։ Այո, պետական բյուջեի եկամուտները հունայի նկատմամբ աճած, այսինքն եկամուտային եկամտերի աճը, լավ, հունայի նկատմամբ 25-ից դառնում է 26։ Չէ, ես հարցս ուրիշ բան դան էր վերաբերում։ Չէ, ես ես եմ ասում հասկան, 10-րդ եջ գոնի շուտ բյուջետան <վողան> գրասենյակն է արը հնային նկատմամբ։ Լավ, 25.9%-ից դառնում է 26%։ Իսկ հասկան մակուրաճը 0.376068, տենց ինչ որ 0.368-ան։ Կամ ոզեմ հասկանամ, այսինքն, այս ոնց լավ, եթե տնտեսությունը աճում է 5.8%-ով, եւ եթե զուքային աճը տեղի ունենային։ Դավ ինքը գոնե 5% սով տի աճ է, բայց այս դեպքում մենք ավելի քան փոքր աճ ունենք։ Այսինքն, ինչով է պայմանավորված է ամեն ինչը։ Պետք է որ 4-րդ վերի մեջ խնդրին։ Խնդրեմ, պարոն Բադեսյան։ Շնորհակալություն, պարոն Քոչատրյան հարցերի համար նախ կատեգորիկ համաձայն չեմ որ հայաստանում բիզնես միջավայրը աղճատված է իհարկե դուք պատասխանը հիմնական պարոն պապյանից եք ակնկալում բայց որպես պետական եկամուտների կոմիտեի նախագահ կարող եմ նշել որ եւ նշեցի իմ ելույթում մի, մի շարք ուղղություններ որտեղ բիզնես միջավայրի համար նպաստավոր պայմաններ են ստեղծվում հայաստանում մենաշնորների պատմությունն է անցալում նկատի ունեմ ամրեստական մենաշնորների Հայաստանում ստեղծված են բոլոր պայմանները մրցակցային դաշտում գործնելու ցավալելու եւ կարծում եմ դրա մասին է վկայում նաեւ այն հարցման արձանագրքները որը պետական եկամուտների կոմիտեն համաշխարհային բանկի օգնությամբ ամեն տարի իրականացնումა եւ այնտեղ գողնակության ցուցանիշները մենք ներկայացրել ենք թե որքան է գազում հարկային եւ մաքսային վարչարություն վարչարությունից pretty veil well եւ mobile, ֆ, mobile center ընկերությունների հետ կապված այդտեղ իհարկե մեթոդաբանական խնդիր ունենք եւ չենք կարողանում այդ խնդիրը լուծել ճիշտ ձևով որովհետև այդ հարաբարակված ցուցակում իրենք մտնում են խոշոր հարկվճարողների առաջի տասնյակում կամ 20-յակում միայն մեկ պատճառով, որովհետև մի ընկերություն ներմուծում փեզբաղում, մեկ այլ ընկերություն արտանանում և իրենց վճարած ավելացված արժեքի հարկը սահմանին, որը հետո չեզոքանում է, զրոյանում է չի երևում, այսինքն երևում է միայն ԱՀ-ի մուտքը, որը վճարում են ճարմանին, դրա համար իրենք հայտնվում են նման բարձր հորիզոնականներում, եթե չլիներ, իրենք չէին հայտնվի եւ ավտոներկրողների եւ մնացած տնտեսվարողների միջև մի, մի շարք տարբերություններ կան, որը իրենց բիզնես մոդելից է գրքին գալիս, մասնավորապես ստեղծվել են առանձին դեպքերում իրաբանական անձինք որոնց գործադիչ մարմինը տնօրենը ընդհանրապես չի վերահսկվի, չի վերահսկել, ինչ գործարքներ են կատարվում, ինչ գումարի չափով, այսինքն իրավաբանական անձը ընդամենը օկտագործվել է բարձր մաքսատուրքերից խուսափելու համար, եւ երբ որ իրենք տարել են գործարքները գրանցելու, տնօրենը օրինակ չի իմանա, այդ մեքենան ինչ գումարով են վաճառում, այսինքն, այսինքն այսպիսի դեպքեր ունենք եւ չեմ կարծում, որ օրինակ մեքեն կարելի է բիզնես անել կներեք այդ արտահայտության համար կենցաղում տարածված տակտալու նպատակով։ Ինհարկե ունենք դեպքեր, երբ որ մեքենայի վերադիրը ավելի ծածրական ներմուծման ժամանակ ձևավորված ինվոյսի արժեքը եւ բնականաբար այդ, այդ պատճառովել առաջացել են խնդիրները իսկ հարկեր հնայի կրճատումը ինքնին նշանակում է պարոն Խաչատրյան որ հարկերը ավելի արագ են աճելու կան տտեսությունը այսինքն քանի տոկոսային կետով որ ավել կաճեն հարկերը այդքանով նշանակում է որ հարկերը ավելի առաջ են աճում քան տնտեսությունը եւ եթե մենք 24.3 հարկեր հնաացությանից հասնելու ենք 25 հարկեր հնաացությանիշին նշանակում է որ վարչարության հարկային քաղաքականության եւ տնտեսական գործոնների հաշվառمام 0.7%-ային կետի բարելավումն է լինելու Ձեր վկայակոչածը, եթե ես ճիշտ հասկացա, ընդհանուր 1-ը եկամուտ տողիներ վերաբերվում, ոչ միայն ոչ թե հարկային եկամուտներին, եթե ճիշտ հասկացա։ Հարկայինը շատ մեծ տաբելություն չի անում, բայց 120 միլիարդի էլ նախոր չհավաքած, նախոր դեբիտում գտնվող հարկեր կան, չէ՞։ Դա էլա գալի մտնում։ Այսինքն հարկատան բյուջեի ծուսանիշի մասին էլ խոսում 24 թվականի։ Ես առհատես փաստվում են էլ դից ենք ցանցի մասն ենք խոսում եմ 120 հեսա ցկտամ այդ 20 120 միլիարդն է որ մենք մتصնենք ընդհանම 0.4%-ից էլ քիչ աճ է տալի այն էսքան ու քիչ բանը առաջանում խնդիրը առաջա հիմա իր հարցն անում օրականը իրական տնտեսություն որպես այդպեսի մենք չունենք սپانվելա իրական տնտեսությունը Ես կընտեսությունն ունենք տնտեսություն, որը ստեղծված է բացառապես ներմուծում արտանման վրա։ Հինգ հա մի հատ նայեք, ես էլ ձեր մասով, ո, անուղակի է ձեր մասը, արտանոմնային նվազումը։ Ինչի է գալիս արտանոմնին այդքան հսկական նվազում, նվազում որովհետև այն դրական գործոններա, որը մենք ունենանք Ռուսաստանի դեմ գիրարվող սանկցիաներով վերանում են։ Բայց որ նայենք օինակ այլ 1000 հարկատունների մեջ, կամ այսինչ երկու ընկերություններից Ասքան ի՞նչ ենք։ Ունենք հանրային ծառայություններ, կապ, մաքուր արժունաբերություն, չկա։ Իրական տնտեսություն, որովհետեւ այդպեսի չկա։ Հիմա, նույնիսկ որ այս պայմաններում բողոքել, որ ստեղծվում են այդտենս բիզնես մոդելներ, որոնք կառուցված են ահա վերադարձնելու վրա, այդքան է ճիշտ չի, այդքան էլ արդար չի։ Ամեն մարդ փորձում է ստեղծված իրավիճակից օգտվել եւ ինչ որ մի բան անի։ Բայց կարկնում եմ այդ մարդկանց մեխը չի որ այդ է Հայաստանում ապրելու բիզնես անելու տարբերակը տա եթե իրանք դրանից օգտվում են ի՞նչ կա էլի բռնել ասել գիտես ինչ կա մենք կասկածում ենք որ կո մոդելը խելամիտ չի մենքստեղ զգում ենք որ սա իրական բիզնես մոդել չի դուք համա օրենքով քեզ աշանում 100 դրամ արի շարից փորձանքից հեռու են 40-ից հաճալի 60-ը տանկամ 30-ից հաճալի 70-ը տանկ ամ 76 հրաժարվի 30 տանկ իսկ այդ բողոքները իրոք շատ շատ են.